Այսպեսի մի հատ խոսք կա, չէ՞, ասում է, նավը չի խորտակվում, երբ ջրի մեջ է, նավը խորտակվում է, երբ ջուրն է նավի մեջ։ Չէ՞։ Երբ որ ջրի մեջ է, ինքը լողում է, բայց երբ որ ջուրն է նավի մեջ, սկսում է խորտակվել։ Գիտես, այնքան կարևոր չի ինչ է կատարվում քո շուրջը, ավելի կարևոր է, չէ, ինչ է կատարվում քո ներսում։ Շատ ավելի կարևոր է քո ներսում ինչ է կատարվում։ Եթե Հիսուսի կյանքը նայես, Հիսուսի շուրջը միշտ էլ փոթորիկ էր։ Հələ չծնված փոթորիկ էր Հիսուսի շուրջը։ Հələ չծնված արդեն խնդիրները սկսեցին։ Մերն ու հերը երկար ճանապարհ բերեցին։ Գիտեք, նոր արդեն ծննդաբերության շեմին կնոջ համար ինչքան դժվար է երկար ճանապարհ էշով գնալը։ Մեքենաս քիչ են նստում։ Հələ չծնված իրա խնդիրները սկսել էին, չորս կողմը փոթորիկ էր։ Հենց ծնվեց, փոթորիկն ուժեղացավ, իրա պատճառով։